Հարյուր հազարավոր մարդիկ ցեղասպանության ճանաչման փափագը սրտում ապրիլի 24-ին ծիծառնակաբերդի բարձունքում 1915 թվականի անմեղ զոհերի հիշողության անմար կրակի մոտ դրեցին իրենց ծաղիկը։ Այդ ծաղիկները օրերի ընթացքում ոչ թե կթարամեն ու կկորչեն, այլ կրկին կյանք կառնեն։ Արևորդի էկոակումների սաների հանրապետության տարբեր շրջանների ժամանած կամավորների եւ մի շարք կազմակերպությունների աշխատակիցների միջոցով ծաղիկները դուրս էին բերվում դրանցից յուրահատուկ թուղթ ստանալու նպատակով։ Ծաղիկ առ ծաղիկ խնամքով առանձնացվում են իրարից գլխիկներն ու ցողունները, վերջինից ստացվելու է պարարտանյութ ծիծառնակաբերդի հուշահամալիրի այգու համար, իսկ ծաղկի թերթիկները հատուկ պայմաններում կչորացվեն, հետագայում դառնալով վերամշակված նմանատիպ թուղթ։ Դա էլ նամակներ գրելու և շնորհակալագրեր ուղարկելու նպատակով հանձնվելու է ցեղասպանության թանգարանին։ Կազմակերպիչները վստահ են, այդ թղթերը յուրահատուկ կերպով կմաքարեն ու կիրագործեն պատմական ազնիվ առաքելությունը։ Այն ծաղիկները, որը հայ մարդը իր զգացմունքներով, մտորումներով բերել է եւ զոհերի հիշատակն է փորձել հավերժ պահել, արժանի են ավելի մեծ ուշադրության, և այսօր այդ ուշադրության շատ գործնական ուրեմն արարողությունն եք տեսնում այստեղ։ Այդ թղթերի վրա գրող յուրաքանչյուր ձեռք շարժվելու է միևնույն համոզմունքով՝ ճանաչել ցեղասպանությունը, ասում է 13 տարեկան Էման։ Նա եկել է Եղեգնաձորից և վաղ առավոտից ծառնակաբերդի բարձունքում է, ընդգծում է՝ չեմ հոգնել, աշխատանքի ընթացքում յուրահատուկ ուժ եմ ստանում։ Ես ապրիլի 24-ին եղել եմ ծառնակաբերդում, հարգանքի ուրք եմ մատուցել զոհվածների հիշատակին և դրել եմ ծաղիկ իմ անունից։ Այն ծաղիկը, որ ես դրել եմ, օգտագործել ենք վերամշակած թղթի մեջ, և այդ թուղթը կմնա հավիտյան, և ծաղիկը նույնպես, որը հարգանքի ուրք ենք մատուցել, և մեր սրտի խորքի ծաղիկներից մեկն է։ Որքան մարդու ուժ, որքան մարդու նվիրական ցանկություն, այդ բոլորը պարփակված է այստեղ։ Հետևաբար դա անհետք կորչել չի կարող։ Մասնակիցներն ու կազմակերպիչները ընդգծում են, այս միջոցառումը կկազմակերպվի յուրաքանչյուր ապրիլ 24-ից մի քանի օր անց։